2020 թվականին կբարձրանա շուրջ 200 000 քաղաքացու աշխատավարձ։ 2-7 ասել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովի հանձնաժողովներում պետբյուջեի նախագծի քննարկման ժամանակ։ Նա նշել է, որ 2020 թվականին կառավարությունն ակնկալում է որոշակի տնտեսական ակտիվություն և սոցիալական վիճակի փոփոխություն հարկային օրենսգրքի բարեփոխման արդյունքում, որը ողջ ծավալող ուժի մեջ կմտնի 2020 թվականի հունվարից։ Արդյունքում սոցիալական մասով հարկ է նշել, որ շուրջ 200 000 քաղաքացի կկարողանա զգալ աշխատավարձի բարձրացում։ Այն նոմինալ չի լինի, քանի որ մենք նախատեսել ենք համահարթեցված եկամտահարկ, ինչը կհանգեցնի որոշ քաղաքացիների մտի աճին, ասել է Փաշինյանը։ Նրա խոսքով որոշ աշխատավարձեր կաճեն միջինը 10%-ով։ Նախատեսվում է նաև, որ առաջին երեխայի ծննդյան միանվագ նպաստը 2020 թվականի հուլիսի 1-ից կկազմի 300 000 դրամ, ներկա 50 000-ի փոխարեն։ Կառավարության ղեկավարի խոսքով ակնկալվում է, որ միջև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստը ներկա 18 000-ից կդառնա 25 500 դրամ։